Ոստիկանության Դիլիջանի բաժնի ծառայողներ նոպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացել են տվյալներ, որ Դիլիջանը անտարպետության միปահա բաժնում ապօրինի հատվել են գանգուն ծառեր։ Ճեշտված հատուղի ինքնությունը Դիլիջանի բնակիչ 44-ամյա մի տղամարդ։ Նման դեպքերում կարևորը ոչ թե հատուղ ձերքն է, այլ հսկողի փակաճկը։ Հետագա միջոցառումներով ոստիկանները պարզել են, որ անցած տարվան նոեմբերից միջև հունվար նախնական պայմանավորվածության համաձայն անտարահատը անտարապահին մի քանի անգամ ուրի 30000 դրամ յուրաքանչյուր 1 քառանարդ մետրի համար 5000 դրամ որเปզի նրա կողմից պահպանվող պահաբաժնից հատի կանգուն ծառեր արդյունքում հատվել է 15 կանգուն ծառ դիլիջանցի 40-ամյա անտարապահը մարտի 11-ին հravelվել է ոստիկանության դիլիջանի բաժին ապա ներկայացվել վարույթն իրականացնող մարմնին հարցակննության հարուցված քրիական գործի շրջանակերում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում ձերկբերված փաստական տվյալների հիման վրա նրան մեղադրանքի առաջադրվել։ Տավուշի մարզի ինքնուրույն իրավասության առաջին ատյանի դատարանի որոշմամբ մարտի 12-ին նակալանավորվել եւ տեղափոխվել է քրեական կատարողական հիմնարկ։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճիռով